Վերջին օրերին հայ-ադրբեջանական սահմանին տիրող լարվածությունը առիթ է, որպեսզի կայանա Սարգսյան-Ալիև հանդիպումը, սակայն նման հանդիպման սպասել պետք չէ, վստահ է քաղաքագետ միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր Ստյոպա Սաֆարյանը։ 2012 թվականից սկսած Միացյալ Նահանգների ցանկությունն է հասնել բանակցային գործընթացի վերականգնմանը, առնվազն գոնե առայժմ նախագահների մակարդակով հանդիպումների տեսքով։ Միանգամայն հասկանալի է, թե ինչու Միացյալ Նահանգները չեն հայտարարում նման հանդիպման մասին։ Կարծում եմ այս պահի դրությամբ առավելապես այն պարզ պատճառով, որ դա հնարավոր չեղավ կազմակերպելը և Ադրբեջանը փաստացի հրաժարվում է ուղղակի վերականգնել բանակցային ֆորմատը։